Պատմության դաս ազգային ժողովի նիստում ամբիոնի մոտ Լուսինե Բադալյանն էր նույն ինքը Լուլուն ելույթի առանցքում Հայաստանի առաջին հանրապետությունն էր և դաշնակցությունը։ Արամ Մանուկյանը, Սիմոն Վրացյանը, Հովանես Քաջազնունին ըստ Լուսինե Բադալյանի խաղաղության այլ ընտրանք չէին տեսնում և դաշան ավարտ ունեցան։ Քաջազնունին իր ամբողջ կյանքի ընթացքում կտանքների է ենթարկվել։ Դավաճանության արդյունքում հենց նրան ձերբակալել են ու մի շարք մեղադրանքներ տալով, մի խոսքով գիտեք, արդեն ենթարկել են մահապատժի։ Հաջորդիվ հերթը Հովիկ Աղազարյանին էր, վստահ չէ, որ Ադրբեջանը խաղաղություն է ուզում, բայց ասում է, որ Հայաստանը պետք է համոզի Ադրբեջանին։ Եթե մենք հաջողենք խաղաղության օրակարգը տեղ հասցնենք և մեր հարևանների հետ խաղաղության պայմանագիր կնքենք, սկսվելու նոր պատերազմ, սկսվելու պոմիդորի պատերազմ։ Փաշինյանի խաղաղության օրակարգն ըստ Լենա Նազարյանի լայն կոնսենսուս ունի, քպականը նման եզրակացությանը եկել հետևելով Աֆրիկայի, ավելի կոնկրետ Քենիայի օրինակին։ Աֆրիկյան ցանկացած երկրի սահմանից այն կողմ այսօր էլ ապրում են մեր հայրենակիցները, որոնց հետ ունենք պատմական, մշակութային, լեզվական ամուր կապեր։ Աֆրիկայից Արցախ 96-ին առաջ քաշված գաղափարը, որ Ղարաբաղն Ադրբեջանի կազմում ապագա չունի, ճիշտ չի եղել, հայտարարեց Վիգեն Խաչատրյանը։ Անգամ խորհրդային միության պայմաններում մենք հետևություն չարեցինք Սումգայիթից, նկատել չխորացանք Բաքվի դեպքերի մեջ, հետո Կիրովաբաթի, հետո չվերլուծեցինք, ինչպես եղավ, որ 24 գյուղեր հայաթափվեցին։ Թուրքատելը չպետք է լինի հայկականության դրսևորում, իսկ խաղաղության օրակարգը հանուն Հայաստանի և Արցախի, ասաց Գուրգեն Արսենյանը։ Մեկ այլ գործարար պատգամավոր էլ հայտարարեց, որ հարևանների հետ այնպիսի հարաբերություններ պետք է ունենալ, որ ապահովի հասարակության բարեկեցությունը։ Ես ուզում եմ շնորհակալությունը հայտնել համարձակության համար պետական քաղաքական գործիչ Նիկոլ Փաշինյանին։ Եզրափակիչ խոսքը Նիկոլ Փաշինյանինն էր։ Նախանդրադարձավ իր երեկվա ելույթի մասով Սերժ Սարգսյանի անդրադարձին։ Երրորդ նախագահը հայտարարել էր, որ Ղարաբաղի հարցի փուլային կարգավորման շուրջ երբեք չի բանակցել։ Երբ որ ասում են, որ այո, կարելի էր պատերազմը կանգնել, դա ժանրը կոչվում է գրոտես, ես ասում եմ, որ պատերազմը կարելի էր կանխել այդ Սերժ Սարգսյանի հիշատակած անիրատեսական և անընդունելի պահանջները կատարելու արդյունքում։ Պատերազմն ըստ Փաշինյանի Շուշիի համար է եղել։ Առանց Շուշիի հնարավոր չէր պատերազմ կանգնեցնել կամ կանխել։ Պեն ինչ որ ես խոսում եմ, Ղարաբաղը չհանձնելու մասին է։ Որտեւ եթե մենք այլ ճանապարհով գնանք, մենք Ղարաբաղը հանձնելու ենք։ Փարուխի դեպքերը ձեզ օրինակ։ Կտոր, կտոր։ Մենք փորձում ենք տարածություն բացել Հայաստանի և Արցախի պետականությունը պահպանելու համար, հենց սրա համար ըստ Փաշինյանի զոհվեցին մեր զինծառայողները։ Ղարաբաղի ժողովուրդը դուրս չպետք գա Ղարաբաղից, Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պիտի ապրի, Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պետք է ունենա իրավունքներ, ազատություններ, կարգավիճակ, Ղարաբաղի ժողովուրդը Ղարաբաղում պիտի լինի ղարաբաղցի, արցախցի և հայ։ Մենք ճանապարհ ենք բացում, որ մեր ժողովրդին հազարավոր ներողություն մատաղացու գառան կարգավիճակից դուրս բերենք։ Արդյոք Ադրբեջանը խաղաղություն է ուզում, սա մտահոգիչ հարց է ըստ Փաշինյանի, բայց Հայաստանը պետք է բովանդակային օրակարգ թելադրի, ոչ թե սպասի, թե իրեն ինչ կառաջարկվի։ Մենք չենք որոշել, որ լինի պատերազմ, թե չլինի։ Մենք չենք որոշել ոչ մի բան։ Ես այսօր ամբյոնում կանգնած ասում եմ, որ ոչ, Հայաստանը ինքնիշխան պետություն է։ Եվ մենք պետք է բան որոշելու իրավունքը վերադարձնենք մեզ, որովհետև մենք երկիր ենք, մենք ախորդ չենք, մենք երկիր ենք, մենք պետություն ենք, մենք ազգ ենք, մենք ինքնիշխան ենք, այո, մենք հպարտ ենք։ Այստեղ կրկին վարչապետին օգնության հասավ Սուրբ Գիրքը։ Ասում է, պիտի նայես, պիտի նայես և պիտի չտեսնես, պիտի լսես, պիտի լսես և պիտի չիմանաս։ Վերջում կրկին Փաշինյանը կան խաղաղության մասին, եթե ուզում ենք ունենալ, սահմանին պետք է ոչ թե զորակոչիկներ և պայմանագրայիններ կանգնեն, այլ սահմանապահներ։ Քանի սահմանին զինվոր է կանգնած, դա խաղաղություն չի։ Խաղաղությունն այն է, երբ որ սահմանին կանգնած է սահմանապահ և հարցերը կարգավորվում են սահմանային նշանների միջոցով։ Եվ զգացմունքային վերջին արարն այսօրվա սցենարում լռության ռոպեներ այն տղաների հիշատակին, որոնք Փաշինյանի խոսքով ընկան, որ իշխանությունն իր օրակարգն առաջ տանի։ Լիլիթ Կասյան, Աշոտ Ադումյան, Լերաբեր։ Շնորհակալություն, պարոն վարչապետ։